Նիկոլ Փաշինյանի եկեղեցու դեմ այս լկտի ու անօրինական հարձակումը արդեն ամիսներ առաջ թեև որոշակի դադար էր տվել, բայց իրենք էլ իրենց, հիշում ձեր եթերում էլ խոսեցինք, որ այն մարդիկ, ովքեր ընտրում են ՔՊ-ին, պետք է գիտակցեն, որ ընտրում են մի ուժ, որը պայքարելու է կաթողիկոսի եկեղեցու դեմ, եւ հիմա շարունակվում է այդ պրոցեսը։ Ընդամենը Նիկոլ Փաշինյան շատ լավ հասկանալով հանրության տրամադրությունը, որ եկեղեցու դեմ այս լարվածությունը չի վայելում լայն աջակցություն, եւ նաեւ չի ստացվում իր մոտ եկեղեցու դեմ պայքարը հասցնել կաթողիկոսի գահընկեցմանը, որը ես բացառում եմ, որ կստացվի, սա իր խայտառակ պարտությունն է լինելու, ուղղակի ինքը ես վստահ եմ, որ լավ էլ գիտի, որ չի հասնելու այդ արդյունքի, բայց արժեզրկելով այս ամեն ինչը, շարունակում այն գործողությունները, որը անում է նույն կաթողիկոսի։ Կարծում եք չի հաջողի։ Չէ, որովհետեւ որևիցե մեխանիզմ չկա կաթողիկոսին գահընկեց անելու, իսկ ես վստահ եմ, որ բազմիցս նաև խոսվել է այդ մասին, որ կաթողիկոսը չի պատրաստվում հեռանալ։